Գյումրու կառավարումը շարունակում է քաղաքի թիվ 1 եւ սկանդալային հարցամնալ։ Ավական ու անկախ անդամ Վարդևան Հակոբյանն այսօր հրավիրված ասուլիսի ժամանակ մանրամասնեց օրենքի դրույթներն ու իր առաջարկները հաշվի առնելով իր մեկնաբանման հանրային շահը։ Նախ առաջիկայում գումարվող ավական ու ինստի մասին Բալասանյան դաշին խմբակցության մանդատները վայր դնելուց հետո այս պահին ավական ու անդամների թիվը մնում է 19-ը։ Արտահերտ նիստի համար քվորում կարող են ապահովել այս դեպքում անգամ 17 անդամներով։ Օրենքն ասում է, ավական ու լիազորությունները վաղաժամկետ դադարեցվում են, եթե նիստը գումարելուց հետո երկշաբաթյա ժամկետում համայնքի ղեկավարի թեկնածու չի առաջադրվում կամ առաջադրված թեկնածում չի հավաքում անհրաժեշտ թվով ձայներ։ Հակոբյանն ընդգծում է օրենքի հստակ շեշտադրումը ավական ու նիստ գումարելու մասով, հավելում, որ Գյումրու ավականին կարող է արտահերտ նիստը հրավիրել, բայց եթե 17 հոգին ներկա չեղան, ինչ ավական ու անդամը հավանական է համարում, նիստը չի գումարվի, իսկ այդ դեպքում կաշխատի օրենքի մեկ այլ կետ։ Հստական նստաշրջանի ընթացքում ավական ու նիստերը 3 ամսից ավելի չեն գումարվում, այսինքն դուք պատկերացնում եք, եթե 3 ամիս էլ պետք է չգումարվին նիստեր, նոր կարող է գնալ արդարեշտ ընտրությունների, այսինքն մենք նույնիսկ գնալու ենք մինչև կարուն։ Եթե ավական ու 11 անդամները եւս մանդատները վայր դնեն, այս պրոցեսներով անցնելու կարիք չի լինի, եւ այս դեպքում կնշանակվի համայնքի ղեկավարի ժամանակավոր պաշտոնակատար մինչև արտահերտ ընտրությունները։ Բայց ավական ու անդամը նշում է, առավել հավանական է համարում, որ նիստերը կհրավիրվեն, բայց չեն գումարվի։ Այդ դեպքում որքան էլ համայնքապետարանի բաժիններն աշխատեն, միևնույն է, փաստացի համայնքը չի ունենա քաղաքապետ եւ տեղակալներ մի շարք որոշումների ստորագրման համար։ Համայնքապետարանում ստորագրող անձ չունենք։ Չունենք ֆինանսական ստորագրությունների, չունենք քաղաքաշինական, չունենք, չգիտեմ, վարչական վարույթների, հազարումի խնդիրների որնոր։ Չունենք նաեւ վերահսկելություն։ Չկան է ասենք, թե կոմունալը կամ տրանսպորտն աշխատում է։ Հակոբյանը նկատում է, այս պարագայում քաղաքի կառավարումը մինչև գարուն կվերածվի կոլապսի։ Ըստ այդ առաջարկում է որոշ հանգամանքներ փոխել հանուն հանրային շահի։ Օրինակ, առաջարկվում է այս պահին տնային կալանքում գտնվող եւ լիազորությունները կասեցրած Սուրեն Ջանոյանի խափանման միջոցը փոխել, որպեսզի փաստացի հրաժարականի դիմում չներկայացրած Ջանոյանը կարողանա այդ ընթացքում, այսպես ասած, տեր լինել քաղաքի համար հույժ կարևոր որոշումներին։ Նանք փող քաղաքապետ, որն որ ամբողջ համայնքապետարանը մինչև այս լիազորությունների դատարեցումը, ընդրությունները, դա գտեվի 1 ամիս, 2 ամիս, թե 10 օր, թե 3 ամիս, մեկ կունենանք օրգանիզմ, որն որ կկառավարվի, այսինքն ստորագրություն դնող։ Ռիսկերն ու հնարավորությունները բարձրաձայնվում են, որպեսզի Գյումրիում իրականացվող ծրագրերը չտուժեն, իսկ քաղաքի կառավարման ղեկը լուր ու մունջ հանձնած Բալասանյան դաշինքը շարունակում է շատ ու շատ հարցեր թողնել անպատասխան։ Աստղիկ Խաչատրյան, այսօր։